կասեմ, ես կասեմ, ես կասեմ, հիմա ձեզնից ում լսեմ, ինձ լսի, չէ ինձ լսի, կարա մեկը բան ասի, աղջի դու լս պասի, ուշադի ինձ լսի, գիտես ինչ ինչա պրոբլեմները գալի, որ կվերջ տարար մեղասին բալի, դրա համար քո ընտանիքը գրում է վալի, թե սրտուն չի ուզիրես քյալի, Վիոլիկ հետ նայ քո խալին, սաղաշարին թողին ուզիրես սալի, ներքսով սաղի սիրար խարնեցին, վերան էդ բաշ բան ասայ կացի, արե դե ինչ եք ես մեր ասում, արա ես միշտ եմ ես մեր սպասում, արա ինչ տանդակ է, ինչ ես խոսանարա, ես մա�